Չէ, դենտեղից սկսել ենք։ Հակառակ գնում ենք, Վահիկ։ Սիրելի գյումրեցիներ, շնորհակալ եմ այս քարոզարշավի ընթացքում ձեր ընդունելության համար, շնորհակալ եմ վերաբերմունքի համար։ Երեկ եւ դրանից առաջի օրերը ես ունեցել եմ բավականին մեծ ու հզոր հանդիպումներ ձեզ հետ։ Ես հնարավորինս փորձել եմ ներկայացնել իմ նախընտրական ծրագիրը, որի հավանությանն եմ արժանացել։ Ուրեմն, երեկ ես մի փոքր բացահայտում եմ արել իշխանությունների քայլերից, որի արդյունքը եղավ այսօրվա ձերբակալումները Գյումրի քաղաքում, որն էր այդ բացահայտումը։ Իշխանությունները այս օրերի ընթացքում իրար հերթ չտալով փորձում էին մեղադրել թեկնածուներին ու հակաքարոզչություն անելով ներկայացնում էին, որ բոլոր ընդդիմադիր 7 թեկնածուները ձայները հավաքում են, որպեսզի տան մեկ թեկնածուին, Վարդան Ղուկասյանին։ Երեկ ես բացահայտել եմ այդ ամեն ինչը, որ սա միայն ձեռնտու է իշխանությանը, քանի որ տվյալ թեկնածուն լուրջ խոցելի թեկնածու է, դրանով պայմանավորված իշխանությունը մարդկանց ուշադրությունը շեղում է, որպեսզի մարդիկ հիասթափվեն, ընտրության չգնան։ Իմ խոսելուց հետո այսօր իշխանությունը հակառակ քայլը փորձեց անել, շինծու էժան միջոցներով փորձեցին այսօր էլ ինձ խփել։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ Սիրելի գյումրեցիներ, գնացեք ընտրությունների, չհիասթափվեք, գիտեցեք, պահելու ենք մինչև վերջ ձեր տված քվեն, եւ այսօր դաշտում դուք տեսնում եք, որ քաղաքացիական պայմանագիրը շանս չունի ընտրվելու Գյումրու քաղաքացի։ Շնորհակալ եմ, կոչ էլ չեմ անելու, որ գնացեք ինձ ընտրեք, ընտրեք ում հարմար է, բացի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից։